Մշտատև առաջնորդություն, դեկտեմբերի 13. Կատարյալ ուրախություն է զգալ մշտատև առաջնորդության ուրախությունը։ Խնդրություն այն վստահության, երբ գիտեք, որ ձեր կյանքի յուրաքանչյուր մանրամասը ծրագրված է իմ կողմից, նախատեսված է սիրով ու խնամքով։ Ձեր ամեն քայլը անելիս իմ առաջնորդությանը սպասեք։ Սպասեք, որ ճանապարհ ցույց տրվի։ Այս դեպքում կյանքի ողջ պատասխանատվությունը վերցվում է ձեր վրայից։ Իրոք, մեզ ուրախություն է զգալ, որ այսքան ազատ եք, և միաժամանակ ամեն ինչ այսքան հրաշալիորեն ծրագրված է ձեզ համար։ Ինչ հրաշալի է, երբ կյանքը կառավարվում է Աստծո կողմից։ Այսպիսի իրադրության մեջ լինելով, մտածել, որ այս կամ այն բանը հնարավոր չէ կատարել, հավասար է, որ ասեք, թե այս կամ այն բանը ես չեմ կարող կատարել։ Այսպես մտածել նշանակում է ուրանալ ինձ։